խրելուս մենք էլ խոսած ենք, ինձ թվաց հասկացար դու։ Հասկացա, դու պետք է հասկանաս, ես չեմ կարող։ Լուս մի ասա տենց բան, դու չես անի նման բան։ Քեզ ինչ կա խոսել հեշտա։ Պատկերացրու, եթե դու իմ փոխարեն լինեիր։ Լուս, ինչ տարբերություն, ես թե դու։ Այդ երեխան մերն է, ուզում եմ, որ ծնվի այդ երեխան ես։ Իսկ չես մտածում ինչ ա լինելու հետո, ինչ ա լինելու։ Լուս, ես չեմ կարա խոսամ, արդեն կսկսեն ինձ փնտրել։ Ուրեմն գնա։ Լուս, խոստացի, որ նման բան չասեմ։ Ես չեմ ուզում իմ կյանքը փչացնել, ես իմ կյանքն ա ու ես ամեն ինչ կանեմ, որպեսզի չմնամ երեխայի հետ մենակ, առանց քեզ։ Դու մենակ չես։ Հիմա այդպես ես ասում, իսկ հետո։ Չանես տենց բան, լսում ես։ Ես քեզ երբեք չեմ ների, թե նման բան անես, լուս։ Ես քեզ չեմ ների, հասկացար։ Մետ մտածի ինչ ես անում, սպանում ես մրելխու, որովհետև վախենում ես, հա։ Դու տենց էլ չհասկացար, որ ես քեզ շատ եմ սիրում, ուզում եմ, որ միշտ քո կողք կլինեմ։ Իսկ հիմա արդեն, որ կա երեխան, ավելի շատ եմ ուզում քո կողք կլինել, հասկանում ես։ Լուս, խոստացի, որ նման բան չես անի, խոստացի։ Լուս, քո հետ եմ, խոստացիր, որ նման բան չես անի։ Լուս, խոստացի, խոստացի, որ չես անի տենց բան։ Նորմալ է։ Տեսնեմ խնդիրներ ունես, բայց մի մտածիր, ամեն ինչ կողը։ Շնորհակալ եմ։ Դե հիմա գնա, իսկ վարժությունների ժամանակ։ Հեռախոսդ։ Բայց պետք է մոտս մնա։ Գնա, գնա, ուզում ես բռնվես։ Չէ, հաստատ չեմ բռնվի, ուղղակի պետք է անպայման մնա։ Կբռնվես։ Պետք է զանգեմ ու չեմ ուզում ամենակամ ստեղ գալ։ Ինձ որ լսես, հաստատ չես պայմանտուտ, կբռնվես։ Չէ, հաստատ չեմ բռնվի, միտոք պետք է։ Դու գիտես։ Բռնվեցի։ Դեր խոսում։ Ոչ մեկի։ Ինձ թվաց։ Քեզ թվաց ուղակի, ուշքույրներ։ Բա ինչ եք վիճում։ Չենք վիճում, ուղակի խոսում ենք։ Պարզա։ Դու անպայման մի բան պետք է ուտես։ Ինձ էլ թվաց Նարեի ձայնն ա։ Ամենտեղ Նարեի ձայնն ես լսում։ Կարո՞ղ ա։ Ոնց ես? Լավ եմ, դու քաղաքում ես? Հա, եկել եմ։ Կարո՞ն ինչ ասեցիր, ասեցիր, որ հիվանդ էիր։ Չէ, ոչ մի բան չեմ ասել։ Բայց ինչ ա եղել։ Ոչ մի բան, ես գնամ, հետո խոսանք, հա։ Չէ, մի հատ ասա ինչ ա եղել, նոր կզանգեմ։ Նար։ Լուս ջան, ինչ-որ բան ա եղել։ Չէ, բան չկա, կներես։ Լուս, ինչ ես լացում։ Չէ, ուղղակի մի քիչ վատ եմ զգում, բայց կանցնի։ Լուս ջան, ուզում ես զանգեմ մամայի։ Չէ, խնդրում եմ, հանկարծ ոչ մի բան չասես, լավ։ Կպարկեմ, կքնեմ, գիշեր չեմ քնել դրանից, սա կանցնի։ Ուզում ես ես մնամ այստեղ։ Չէ, ես կպարկեմ։ Ներողություն խնդրելու կարիք չկա։ Եթե չես գնել, պարկես կհանգստանաս, ամեն ինչ կանցնի։ Մի տխրիր, ամեն ինչ լավ է լինել։
Դե ես գնացի։ Լավ։ Հանգիստ կլինես, չէ՞։ Կներես, որ չնստեցինք միասին երկար։ Էլ չասես, չեմ ներում։ Ամեն ինչ լավ կլինի։ Լավ գնացի։ Քեզ լավ նայ։ Ինչ ես անում ստեղ։ Գլուխ սրցալու։ Գնանացիր տղաներին։ Ընթացքում կանցնի գլխացավը։ Շատացավում։ Ոչ մի բան չկա։ Գլխացավի համար չեմ պարգում, չէ։ Չէ։ Ծանր հիվան չէ։ Չէ, կանցնի։ Մի քանի րոպե ես լավ կլինես արդեն, մի մտածի։ Չհավատաց, կարևոր է, որ չտեսանք ապսարկայից եմ դուրս գալիս, թե չեն տող ունեի քաշելը։ Լուս դու չես կարա տենց բան անես, ես լրիվ կկոտրվամ, երեկ մի վարկյանում կյանքս փոխվել էր, արդեն գիտեի ինչ եմ որ եմ ապրում, ինչ եմ ուզում։ Հիմա դու կոտրում ես երազանքներս, հույսերս, ոնց կարող ամուտքով էտ անցնի չունենաս երեխային։ Մի բան ասա էլ։ Բան չունեմ քեզ ասելու։ Գոնե այդքան ակնհայտ ցույց մի տուր, որ դա հաճախ համանալություն է։ Ես շատ ուրախ եմ։ Ինչի համար ես այդքան ուրախ։ Որ երեխա եմ ունենալու։ Լիկան, երեխա ունենալը խաղուպար չի, չես հասկանում։ Ես չեմ հասկանում ինչի վրա ես ուրախանում։ Մի մտածել ես ոնց ես պահելու այդ երեխուն, կամ ինչ ես անելու։ Հո խաղալիք չի, որ տունը դնես։ Լիկ, դու ի վիճակի չես այդ երեխուն պահելու, հասկանում ես։ Ես գիտեմ, որ դժվար կլինի, բայց արդեն հղի եմ ու շատ ուրախ եմ դրա համար։ Իստե խեզ դու ես կան վատ, երվի խանգարեցի հակ ես, խանգարեցի կո պլաններին։ Ամեն ինչ մի օրվա մեջ մոռացել էի, այն դժոխքը, որի միջով անցա, առաջին անգամ էր, որ պարկեցի քնել դու աչքիս առաջով չանցավ այդ ամենը, որովհետև ուրիշ բանի մասին էի մտածում, քո, երեխայի, մեր ընտանիքի։ Այսօր ինչ օր է։ Այսօր կնեղանամ։ Այսօր մեր ծանոթության օր։ Մեր ծանոթության օրը խես առաջին դնում ինձանից։ Չեմ հավատում։ Ասեմ ավելին, մենք այսօր երեկոն գնանք միասին նշելու։ Չէ, չեն գնալու, դու ես գալու։ Ուր եմ գալու։ Ես այսօր ընթրիք եմ պատրաստելու, դու գալու ես տուն ու միասին նշենք, լավ։ Ես կարծում եմ դա ավելի լավ տարբերակը։ Ես էլ։ Դե ուրեմն ես դուրս կամ կգամ։ Շատ կգաս, լավ։ Չեմ ուշում։ Ամեն ինչ պետք է հասցնեմ։ Ալո։ Մամ, ես հիմա շատ զբաղված եմ, կազատվեմ քեզ ուշ կզանգարեմ, լավ։ Աստված եմ, շնորհակալ եմ։ Կարդ դրամադրություն չունես։ Եթե չես ուզում, չեմ հարցնի։ Ես ինչի պետք է տրամադրություն ունենամ։ Ոնե կարող ես մի պատճառ նշել, որ ես պետք է տրամադրություն ունենամ։
Կար պատճառները շատ են։ Պարզապես պետք է տեսնել դրանք։ Դու անթատ վիճում ես, նեղանում ես։ Դենց չի կարելի։ Ես տեսանար էին դրսում։ Ինքը ոչ մի բան չասեց, բայց ես հասկացա, որ կռվել էիք։ Համարա թե վազելով դուրս եկավ հիվանդանոցից։ Կար, դենց չի կարելի։ Նոր։ Հա, հենց նոր։ Այսինքն ինքը քաղաքում, հա՞։ Հա, եկել է, բայց չհասկացա։ Ես տենց էլ գիտեմ, որ նարի ձայն էր։ Հեմա դու ես էր նարի ետ էր կրվում։ Ինձ նայ Հեմա, քո հետ եմ խոսում։ Հանգստացիր։ Անան ինձ ամեն ինչ ասել է, ասել է, որ Նարեն էսօր հիվանդանոցի մոտ էր։ Ու այսօր Նարենը ես լսել եմ, որ դու խոսում ես իր հետ։ Ինչ ես ասել Նարեն Հեմա։ Կարո, դու իրավունք չունես ինձ հետ այդ տոնով խոսելու։ Ունեմ, ինչ ես ասել Նարեն։ Ասել եմ, որ էլ չգա։ Ինչի Հեմա, ինչի։ Դա դու պետք է ասեիր։ Դու այդ աղջկան պետք է բացատրեիր ու արգելեիր, որ ինքը չխղճա քեզ, ինքը քեզ ուղակի խղճում է, ինքը քեզ պետք չի, դու էլ իրան։ Ես արդեն հոգնել եմ։ Դու ով ես, որ որոշում ես ինձ ինչա պետք։ Ես այն մարդն եմ, որ միշտ քո կողքին է եղել։ Այդ կապ չունի Հեմա։ Դու իրավունք չունես իմ տեղը ոչինչ որոշելու։ Հիմար ես դու։ Հա, մի զարմացի։ Հիմար ես։ Վիրահատությունը շատ հաջող անցել։ Որոշ ժամանակ հետո դու քայլելու ես, ու Նարեն էլ չի խղճա քեզ, ու այդ ժամանակ էլ պատճառ չի ունենա քո կողքին լինելու։ Ու քեզ շատ կոպիտ, ինչպես որ ինքը կարողանում է կբացատրի, որ հեռու մնաս իրանից։ Լսի, եթե քեզ ձեռք էր տալիս, որ Նարեն խղճալով մնա կողքիդ, ուրեմն ինչի համար էր ես ամեն ինչը, ես վիրահատությունը, ինչի համար էր, Կարո։ Ինչքան էլ որ քեզ համար ծանր է, ավելի լավ է իմանաս, հասկանաս ճշմարտությունը, ու թույլ չտաս, որ ինչ-որ մեկը քեզ խղճա։ Աննային նայ, ուրն էլ կհասկանա, որ նա սիրում է քեզ, իսկ դու… Հեմա, ես կորոշեմ ինձ ինչա պետք։ Կարո, դու ոչինչ չես կարող որոշել, ոչինչ, դու… Գնաս տեղից Հեմա։ Կարո, տղամարդկություն ունեցիր ու մոռացիր այդ աղջկան։ Հենց հիմա ձենդ կտրու գնաս տեղից։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ քեզ ամից, էդ էլ քո շնորհակալություն ինձ։ Փորձես մոտենալ Նարեն, հասկացար։ Ահա, սա էլ քո շնորհակալությունն է ինձ, չէ։ Ան, Աննա, Անիտայի համար պետք է անպայման ծաղիկներ գնեմ, անպայման։ Ինքը ամեն միան նշան բանից ուրախանում է, ամեն մի խոսքից, վերաբերմունքից։ Ես ուզում եմ էլի սկսեմ սիրել քեզ, շատ եմ ուզում։
Արդյոք ինձ ցաղի կանրաժեշտ։ Հենց հիմա դիզայները նոր փունջը պատրաստում, տեսնեմ, եթե պատրաստա բերեմ, լավ։ Լավ։ Լավ էլ ժամանակին զանգեցիր։ Ինչի՞։ Որովհետև քեզ համար ծաղիկ եմ ընտրում։ Ես գիտեի, որ այսօր ծաղիկներ կնավ իրես ինձ։ Իսկ դու ինչ ես անում։ Պատրաստվում եմ, զանգեցի, տեսնեմ ինչ անում իմ ամուսինը։ Ամուսինը ուզում է քեզ համար ամենագեղեցիկ ծաղիկները ընտրի։ Դե լավ, կսպասեմ, որ տեսնեմ փոճս, չուշանաս, լավ։ Լավ, սիրունս, հաջող։ Երեկ լավ էիր, առավոտ լավ էիր, հիմա ինչ լավ քեզ։ Սար։ Ուղղակի հետևիցդ վազում էի։ Ինչ էի վազում, զանգեր կկանգնեի։ Լուրջ։ Ես կարծում եմ, ես որ զանգեի, դու կասեիր մի զանգի, ձեր չեմ ուզում քո ձայնը լսեմ, կամ պետք է շոմետ պատճառաբանություն։ Լավ, ո՞նց ես։ Լավ։ Ուզում եմ հասկանալ, ինչն է քո մեջ փոխվել։ Որոշադիրն ես։ Մազը։ Մազը շատ սիրում եմ։ Ես այս մազերով աչկերը ավելի արտահայտի չա դարձել։ Արտուր։ Լավ, կներես։ Ես ուղղակի մի պահ տենց, դա մի խսկով չեմ նեղացնում, չէ՞ քեզ։ Հավատավոր դժվար է քո կողքին կանգնել ու քո գեղեցկությունից, քո հմայքից, քո աչքերից չխոսել։ Մի խսկով դժվար է։ Հիմա ուղակի ծիծաղում է, որ չլաց եմ։ Հեղան։ Չի պատասխանում։ Փորձ, փորձ է։ Հին անգամ արդեն զանգել եմ, չի պատասխանում։ Խնդրում եմ, մի բան արա, զանգի իրան ստում, մի բան արա, խնդրում եմ, գտի իրա։ Լավ, ես կզանգեմ իրան ստում, կասեմ, որ ինքը գա ինձ զանգի, մենակ դու միան հիմ ես ստացիլ է։ Խնդրում եմ, գտի նարային։ Դու հասկանում ես, ես ընդամենը 18 տարեկան եմ։ Ու Սաշը իմ կողքին չի, ես չեմ կարա այդ երեխային ունենամ։ Շշմած եմ, չգիտեմ ինչ ասեմ, Լուս։ Լուս չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Դու պետք է որոշես։ Դու իմ փոխարեն ինչ կանեիր, Մարա։ Ես չէի կարող։ Ես էլ չեմ կարող։
Ես չեմ կարող հիմա երեխա ունենալ. Ես պետք է ընդհատեմ հղիությունս, ու մաման պետք է դրա մասին չիմանա։ Ինչի համար խոսի հետը, բացած լի կհասկանա։ Դու ինձ պետք է օգնես, անիմաստ է իրենց հետ խոսելը։ Կօգնես առանց մամա այդ ասելու, Լուս։ Մար, հասկացի, ես ամեն շատ լավ հասկանում եմ, ուղղակի իմ կյանքն ա, ու ես պետք է որոշեմ։ Իսկ եթե ինչ-որ բան պատահի, հազարդ բան կարա լինի, հազար բարդություն։ Ոչ մի բան չի լինի։ Չգիտեմ ինչ ասեմ։ Նարեին կասես, գոնե Նարեի հետ խոսինք, հասկանամ։ Այս թեման փակա, կամ դու ինձ օգնում ես, կամ էլ չէ, եթե չես ուզում գալ, ես մենակ կգնամ։ Մենակ։ Հա, մենակ։ Դու ինձ պետք է օգնես, որոշի։ Ասա։ Տանն ես, չէ։ Հա։ Դուս մի լպե ուղղս չի անջատվում, անընդհատ սիրտս դողում է, տենց ման չասանի, չէ։ Մեր երեխեն։ Մեր երեխեն, մեր երեխեն։ Դու գոնե մի պահին մասին մտածում ես։ Իհարկե մտածում։ Դու չես հասկանում, որ ես երկու տարվա մեջ լիքը բան կփոխվի։ Ես չեմ կարող մնալ մենակ երեխայիս հետ։ Ինձ չես հավատում։ Իսկ դու ինչի չես փորձում մի պահ գոնե ինձ հասկանալ, հն? Ինչի չես փորձում մի պահ իմ դրության մեջ մտնել, ես չեմ կարող երեխա ունենալ, հասկացի, չեմ կարող, դու իմ կողքին չես, ես չեմ կարող այդ երեխային ունենալ, վերջ։ Արսեն ջան, ես քեզ կանչել եմ, որպեսզի շատ կարևոր բան ես։ Պատասխանիր, ով է։ Անցամատ համոր է, պարոն Գրիգորյան, դու կարևոր չի։ Լավ։ Ուզում եք, կարևոր բան կար։ Այո, ուզում եի ասել, որ շատ կարևոր։ Ուզում եի ասել, որ պարոն Գրիգորյան, հաճա։ Նարեի համար է ես հայց անգելում, հա։ Հա։ Նոր հիշեցի կներեք։ Ասա Նարե։ Արսեն, ես եմ։ Ալո։ Ո՞վ ա։ Արսեն։ Ո՞վ ա։ Արսեն, ես եմ, Սաշնա։ Դու բայց Հանջողություն։
Հաջողություն իմ սեր։ Հուսնե մի լացի, հա։ Դուսին է։ Ինչ եղավ։ Չպետք ա լինի, չեմ հասկանում ինչ եմ ես այսքան դժբախտ։ Վերջ։ Չեմ լացելու։ Բայց ացում ես, չէ, մի լացի։ Քուրիկդ բուժքույրա չէ։ Ինքը հաստատ չի համաձայնվելուս։ Իսկ դու կհամոզես իրան։ Լուսինե, հազար ու մի դեպքեր ա լինում, ինձ պատմում այդ ապորտների մասին, պետք չի էլի, մի արա տենշում ուզում։ Մարա, իսկ ինչ անեմ ես, ինչ անեմ դրա փոխարեն։ Ընկերուհիս ես չէ օգնի, եթե հիմա չօգնես ավելի վատ կլինի։ Ես պետք է ազատվեմ երեխայից։ Խնդրում եմ։ Ինչ անեմ։ Զանգի։ Որ մի քանի րոպե սպասեք, կավարտեն կբերեն շատ գեղեցիկ հոլանդական վարդերով փունջը։ Կսպասեք։ Հերիք էր մի ակնթար տեսնեմ քեզ, նորից ամեն ինչ խառնվեց իրար, ոնց ա սիրտս խփում, քիչ ա մնում։ Ներողություն, բա փունջը։ Արսեն, պետք է օգնես ինձ։ Ինչ աղել, Սար։ Գրիգորյանի հետ ես։ Հա, նախարարությունում եմ, Գրիգորյանի մոտ։ Ո, բան չի աղել։ Աղել է, Արսեն։ Դուրսարի խոսանք, ընտրում եմ։ Ինչ է աղել։ Ինչ աղել, Սար։ Կասես։ Ալո, Սար։ Սաշներ, հասկացա, բայց ասեցիր, որ նարեգի համարն է։ Հա, բայց Սաշներ, չեմ հասկանում, նորմալ կբացատրես ինչ է կատարվում։